Բարև ձեզ, ես Անին եմ, Aesthetic ընկերության վաճառքի մենեջերը։ Այսօր խոսելու ենք տոքսինների, պահպանման պայմանների, ինչպես նաև ճիշտ փոխադրման պայմանների մասին։ Ինչն է կարևոր տոքսինների ընտրության հարցում։ Առաջին հերթին պետք է ուշադրություն դարձնել կլինիկական փորձությունների մասին ինֆորմացիային, ինչը կարող է խոսել տոքսինի մաքրման, զտման աստիճանի մասին։ Որքան բարձր է տոքսինի մաքրման աստիճանը, այդքան հավելումների առկայությունը հասցվում է մինիմումի, որը կարող է ձեզ ապահովագրել անցանկալի ալերգիկ ռեակցիաներից պացիենտների մոտ։ Մեզ մոտ առկա են կորեական արտադրության երկու տարբերակ տոքսին։ Հիմա մանրամասն կուսումնասիրենք նրանց։ Ահա դուք տեսնում եք կորեական արտադրության նաբոտան, որը միակ կորեական տոքսինն է, որի արդյունավետությունն ու ապահովությունը ապացուցվել է ԱՄՆ-ում և Եվրոպայում, ավելի քան 2000 սուբյեկտների կլինիկական փորձությունների շնորհիվ։ Այստեղ դրված է ինֆորմացիա ընդհանուր պրեպարատի մասին։ Սրվակին նայելիս առաջին տպավորությունը այնպիսին է, որ սրվակը դատարկ է, բայց դա խոսում է տոքսինի բարձր աստիճանի մաքրման մասին։ Նաև նշեմ, որ նաբոտան միակ կորեական տոքսինն է, որը ունի FDA սերտիֆիկատ։ Ինչպես բոլորս գիտենք, տոքսինները պետք է պահպանել սառնարանային պայմաններում։ Բոլորին նաև շատ հետաքրքիր է, թե ինչպես է տեղի ունենում փոխադրումները։ Եկեք տեսնենք։ 3, 2, 1 Ստից խոսամ։ Մենք հիմա գտնվում ենք DHL-ում եւ եկել ենք մեր ծանրոցի հետևից։ Այստեղ ձեզ ցույց կտանք, թե ինչ պայմաններով է գալիս մեր բոտուլինատոքսինները եւ ոնց է պահպանվում իրականում ճանապարհին սառնարանային ջերմաստիճանը։ Տեսեք, որտեղով է գալիս ձեր բոտեքսները ուղտերի մոտով։ Հաջորդ պրեպարատը բոտուլաքսն է, որը նույնպես կորեական արտադրության է, հիմա նույնպես կբացենք, սրվակը կհանմատենք նաբոտայի հետ, ինչպես նաև ուսումնասիրենք որոշակի ֆակտոր պրեպարատի մասին։ Սրվակը նույնպես թափանցիկ է, կարող ենք տեսնել մի փոքր նստված սպիտակ փոշու տեսքով։ Բոտուլաքսը նույնպես համարվում է բարձր զտման աստիճանի տոքսին, ունի FDA սերտիֆիկատ, նաև ունի սերտիֆիկացիա արտահանման։ Ապրանքանիշը գրանցված է Կորեայի մտավոր սեփականության գրասենյակում։ Բոտուլաքսը հաստատվել է FDA կողմից որպես արտահանման ենթակա բոտուլինոտոքսին, ինչպես նաև գրանցված է ավելի քան 25 երկրներում։ Չմոռանանք պարտադիր տոքսինների գնման դեպքում պահանջել որակի մասին սերտիֆիկատ։ Հիմա բացենք մեր ծանրոցը եւ մի քանի գաղտնիքներ ձեզ կսովորեցնեմ այստեղ։ Այստեղ տեսնում եք, որ փակցված է ջերմաստիճանի ցուցիչ, որի միջոցով մենք կարողանում ենք հասկանալ, թե արդյոք խախտվել է ճանապարհին ջերմային ռեժիմը։ Եթե 8 աստիճանից բարձր է եղել արկղում, սա կարևորում է եւ նույնիսկ հետո սառեցնելու դեպքում էլ չի սպիտակում, այսինքն ինքը մեկանգամյա օգտագործման համար ցուցիչ է։ Եթե ջերմային ռեժիմը խախտված է, բեռնափոխադրում իրականացնող ընկերությունը պատասխանատվություն է կրում ամբողջ ապրանքի համար։ Անցնենք առաջ, ներսում բոլոր բոտուլինատոքսինները ծածկված են սառցե գելային տուփերով։ Բոտուլինատոքսինները մեր, որոնք արդեն հերմետիկ փակված են ու իրենց կարող արդեն տեղավորենք մեր մոտ սառնարանում։ Երեխեք, ես ինչն է։ Սիրուն է, բայց իր մասին կխոսենք մյուս անգամ։ Հարգելի մասնագետներ, խորհուրդ է տրվում անպայման հետևել այս պահպանման կանոններին, քանի որ բոտեքսի դեպքում, եթե դուք չհետևեք ջերմային ռեժիմին, կարող է նա ուղղակի ձեր մոտ չաշխատել եւ դուք չստանաք ձեր ցանկալի արդյունքը։ Ինձ եթե չեք տեսել, թե ինչ է լինում ֆիլտերների ջերմային ռեժիմը խախտելու դեպքում, կարող եք անցնել նշված հղումով եւ տեսնել։